Բարև բոլորին ժողովուրդ ջան, ձեր հետ ես եմ Virus Gaming-ը և մենք այսօր խաղալու ենք նոր խաղ, որի անունը La Madriguera է։ Բացատրեմ խաղի միտքը ինչում նա կայանում, մենք բոլորս էլ փորձել ենք մեր կյանքի ընթացքում գրեթե մեկ անգամ նմանվել այս արջին։ Այսինքն բոլորս էլ ուզել ենք այսպես նստած դիրքից ձգվելով ինչ-որ մի բան վերցնենք սեղանից։ Դե ինչ, սկսենք մեր խաղը, մենք պետք է սեղանը մոտիկացնենք, որ արջը հասնի տորթին։ Վերցնում ենք պատառաքաղը և փորձում ենք սեղանի տակից մոտիկացնել դեպի մեզ սեղանը։ Եկավ, եկավ, լավ էլ մոտիկանում է, չէ, արան գնում է տորթը համարյա։ Արի, արի, արի։ Արա, էս ինչ բարդ ընկավ տորթը։ Նորից ենք սկսում, նորից։ Այս մեղրով բան կաներ, այն մեկը խանգարում է, պետք է ինձ թվում է ջարդենք այն մեկը։ Մնացածը արդեն չի խանգարի երևի։ Նորից վերցնում ենք և փորձում ենք մոտիկացնել մեզ դեպի սեղանը։ Եկավ, եկավ։ Դավայ, շատ լավ է, մաց։ Ժողովուրդ ջան, շատ ենք մոտիկացրել, հեսա կարող է միանգամից անցնենք, զգուշ։ Արա, ոնց անեմ մի։ Շատ լավ է և արա, չկարողացա վերջի պահին վերցնել, նորից ընկավ տորթը։ Շատ բարդ է ուղղակի ուպրավլենիա պահել մկնիկով, մի հատ եկեք բոլոր էս մեղրով բանկաները կոտրենք, ինձ թվում է դրանից պետք է սկսենք նախ և առաջ։ Մոտիկացնում ենք դեպի մեզ, կամաց։ Արի, արի, արի։ Հանում ենք դուրս և կամաց վերցնում ենք տորթը։ Արա, նորից չստացվեց, բոլորը ամբողջովին ընկավ գետին։ Ոնց որ թե չի ստացվում նստած դիրքից վերցնել, ինչ-որ մի բան պետք է անենք։ Կարող է ստե ինչ-որ մի բան կա, վերևից ձգվենք, վերցնենք։ Չէ, պետք է կոտրենք էս ամանները, ուրիշ տարբերակ չունենք։ Արդեն լավ մոտիկացրել ենք սեղանը, շատ լավ է, լավ մոտիկ է, հիմա պետք է արդեն անենք տակից և փորձենք վերցնել տորթը։ Դավայ, վերցնում ենք տորթը, արա, ինա ոնց որ կարող ենք վերցնենք։ Արի, արի, արի։ Եվ վերցրեցինք տորթը, այո, կարողացանք։ Սկզբից ամբողջովին շատ բարդ էր թվում, բայց հետո կարողացանք, սեղանը պետք է ամբողջովին չբերենք մոտիկ, կիսա թողենք և վերցնենք տորթը։ Մեր արջը ամբողջովին ուրախ է, որ հասավ իր ուզած տորթին։ Այսքանով էլ վերջացնում ենք մեր La Madriguera խաղը, եթե ձեզ դուր է գալիս այսպիսի լավ ու հետաքրքիր խաղեր, անպայման լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին և միացնում եք զանգակը և սպասում եք նորանոր ու հետաքրքիր վիդեոների։